Սիրելի հայրենակիցներ, ահա եւ ավարտին մոտեցավ 2022 թվականը։ Այն դժվար եւ մարտահրավերներով լի տարի էր բոլորիս համար։ Աշխարհը պատերազմների եւ չդադարող ցնցումների մեջ է։ Մեր աչքի առաջ փոխվում են հարյուրամյակներով գործող կանոններ։ Նոր աշխարհակարգ է ձևավորվում եւ մեզ այդ ամենը բնական է չի շրջանցում։ Այո, 2022 թվականին մենք ունեցանք բազմաթիվ ձեռքբերումներ՝ տնտեսության, դիվանագիտության, պետականաշինության եւ այլ ոլորտներում, բայց չլուծված են մնում բազմաթիվ կարևոր հարցեր։ Դեռ ամբողջությամբ լուծված չէ մեր ռազմագերիների հարցը։ Հայաստանի ինքնիշխան տարած ներխուժած հակառակորդի ուժային միավորների դուրսբերման հարցը եւ ամենաարդիականը Արցախում բնակվող մեր հայրենակիցների իրավունքների պաշտպանության հարցը։ Նույնիսկ այս պահին մեր 120,000 հայրենակիցները դեռ պատանդի կարգավիճակ ունեն իրենց տներում։ Այսինքն դեռևս լուծված չէ հայ ժողովրդի անվտանգության խնդիրը։ Սա է մեր առաջին մարտահրավերը։ Հենց այս հարցին է միտված եղել անցնող տարվա հիմնական աշխատանքները, եւ այդ ուղությամբ ենք մենք աշխատելու գալիք 2023 թվականին։ Քանզի ես հավատում եմ, որ մեր առաքելությունն է մեր երեխաներին ժառանգություն թողնել խաղաղ հայրենիք, եւ մենք միասին դրան հասնելու ենք։ Եվ այսօր 2022 թվականի վերջին օրը ես ուզում եմ ձեզ վստահեցնել, որ միասին իրականացնելու ենք մեր այս առաքելությունը։ Թող 2023 թվականը մեր օջախներին բարեկեցություն բերի։ Թող մեր զինվորները շուտ տուն վերադառնան եւ թող մեր տներից սերն ու խինդը անպակաս լինեն։ Թող գալիք տարին բոլորիս երջանկություն բերի եւ երազանքների իրականացման տարի լինի։ Աստված մեզ օգնական։ Շնորհավոր ամանոր եւ սուրբ ծնունդ։